Փաշինյանի հակառուսական քաղաքականության պատճառով Ռուսաստանն այլևս չի ընդունում մեր խմիչքները, գյուղմթերքը, ասել են՝ գազն էլ այլևս արտոնյալ գնով չեն տալու։ Քաղաքացին հույս ուներ, որ գոնե իշխանափոխությամբ ռուսների հետ հարաբերությունները կշտկվեին, հիմա ի՞նչ է լինելու։ Մեր ժողովուրդը Ռուսաստանից կախված են, մեր բոլոր երիտասարդությունները Ռուսաստանի, այն ոնց ասած, աշխատանքով են, որ իրանց ընտանիքը ստեղ պահում են, էլի, որ սա չի թողնում մարդիկ պոժոժան են, այն ոնց ասած, շատ կներեք, ես չգիտեմ, ինքը մենակ իր մասին ա մտածում, իսկ ժողովրդի մասին չի մտածում երբեք։ Ո՞նց ա լուծվելու այս հարցը։ Եթե սա դուրս գա, սրան վտարեն, դուրս կգա, ժողովրդի վիճակը կլավնանա, եթե չէ, պիտի ավելի վատանա, ավելի վատանա։ Ես շատ անհանգիստ եղել եմ, հիմա էլ շատ անհանգիստ եմ այդ գծով, բայց դե որ երկրի ղեկավարները գտել են, որ հնարավոր է, անում են, ես իմ հլա տեսնենք էլի։ Ես շատ անհանգիստ եմ այդ գծով, շատ վերնաստիճանի։ Ինչու եք անհանգիստ։ Կարող են պատահի, հետո չկարողանան հետեղածը վաճառեն և մեր բյուջեն ավելի վատանա։ Այ խոսքը դրան է։ Այ հակառուսական քաղաքականություն ա անում, մեր միտքը չի գնում, Մի Կարապետյանը որ մնար վատեր այն մարդը, հա, հատ պետք ա պահեր, ամեն ինչ խոստացավ այն մարդը, աշխատատեղեր ա, ես իմ թոշակներ ա։ Գյուղացիները, ովքեր ջերմոցներով աշխատում էին, այսօր այդ արտահանումը արգելափակված է, չէ՞։ Ռուսաստան ապրանք չի գնում, Եվրոպա այն ինչը իբր թե գնում է, դա սուտ է։ Եկեք թվերով համեմատենք, հա, 2,5-ից 3 միլիարդ միայն այս սեզոնային մրգերն ա, միրգ, բանջարեղեն, մեկ է ծաղիկներն ա։ Սեզոնայինի մասին ա խոսքը։ Այ հիմա որ կա ծիրան, կեռաս, հələ հետոյի մասին չեմ խոսում, որ էսա խնձորն ա հասնելու, դեղձն ա հասնելու։ 2,5 միլիարդից 3 միլիարդ ա դրա արտահանումը։ Եվրոմիությունը մեզ 50 միլիոնի իբր փոխհատուցում ա տվել, 2,5 միլիարդը որտեղ, 50 միլիոնը որտեղ։ Հիմա մի հատ դուք ինձ կարող եք ասել, որն ա խաբկանք, որն ա խեղճ ատակություն։ Այս ընտրության ժամանակ ստատիստիկայով ովքեր են ամենաշատը ձայն տվել ԿՊ-ին։ Ես դեմ չեմ, թող տան մարդիկ, ազատ ընտրության իրավունք կա, բայց ովքեր են տվել։ Գյուղացիները, այն գյուղացիները, ում բերքը որ այսօր չի գնում Ռուսաստան, ու այսօր ողբում են։ Ну, ավել ճիշտ չէ, այդ գյուղի ջերմոցատերերի բերքը չի գնում, բայց այդ գյուղի ժողովուրդը խոմ աշխատում են այդ ջերմոցներում, խոմ փող են ստանում այդտեղից։ Եվ ի վերջո, հետո իրանք ինչի հասան։ Քաղաքական դրդապատճառներ ունեն։ Պարզ ա, մարդը ասում ա, եղբայր, մենք մի միության մեջ ենք, ԵԱՏՄ ա կոչվում, ինչ ա կոչվում, ինչ չի կոչվում, բայց ԵԱՏՄ-ի հաշվին մեր տնտեսությունը զարգանում ա։ Որովհետև Ռուսաստանը իր շուկա թողնում ա մեր արտադրանքը, որի որակային հետևից ինքը շատ չի ընկնում։ Ժողովուրդ, դուք Եվրոպան տենց բան մի պատկերացրեք, էլի, վարդագույն ակնոցներով։ Եվրոպա մի քանի երկիր ա, ասիչը։ Խոսքը օրինակ